Իրանի իսլամական հանրապետությունը հայտարել է լայնամասշտաբ զորավարություններ սկսելու մասին, ընդգծելով, որ զինտեխնիկայի ավելի մեծ չափաբաժին եւ տեսակներ է կիրառելու, ընդհանուր պատասխաններ եւ այլն։ Ինչ է Իրանը ցանկանում ասել ոչ միայն Ադրբեջանին, հարևաններին, այլ նաեւ աշխարհին։ Շատ հստակ է, այսինքն Իրանը մոտ 10 օրի սահմանին եւ 10 օրից ավել զորքեր էր կուտակում ամբողջ երկայնքով, ինչպես ադրբեջանական հանրապետության, այնպես էլ Թուրքիա եւ Նախիջևանի սահմանին, եւ այսօր էլ հայտարարեցին, որ զորավարությունը սկսելու, այսինքն սպասելի այս հայտարարությունը անսպասելի չէր։ Հստակ ուժի ցուցադրություն է այս ամենը, եւ այստեղ մի քանի թիրախ կա, իրախներից գլխավորը կարելի ասել Թուրքիան է եւ նաեւ ադրբեջանական հանրապետությունը, եւ նրանց վարած լարակասուժանում Սադրիջ քաղաքականությունը, քանի որ նրանք այս երկու պետությունները խոսում են, այսպես ասած, ճակերտավոր խաղաղությունից, տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման քաղաքականությունից եւ այլն, բայց նրանց վարած քաղաքականությունը հակառակն է ցույց տալիս, որովհետև նրանք տարբեր տեսակի, այսպես, Սադրիջ զորավարություններ են անում, կատարում, տարածաշրջան հրավիրելով նաև արտատարածաշրջանային ուժերի մասնավոր, որպես Պակիստանին, զորավարություններ են իրականացնում Կասպի ծովում, այն դեպքում, երբ Թուրքիան իրավունք չունի այնտեղ զորավարություն իրականացնելու, զորավարություններ են իրականացնում Բերձորում, երբ դա բավական, այսպես, Սադրիջը ռիսկային քայլ է, եւ բացի դրանից փակում են գորիս կապան ճանապարհը, եւ այսպես շարունակ իրանական բեռնատարների ճանապարհը, եւ այս ամենը հստակ ցուցիչ է, որ նման պետությունները, այս երկու պետությունները չունեն խաղաղություն հաստատելու նպատակ, եւ Իրանի զորավարությունները եւ Իրանի այս քայլերն են կանխարգելիչ բնույթ, կարելի ասել, կրում են, եւ հստակ ցույց են տալիս, որ Իրանը չի հանդուրժում նմանակել վերաբերմունք այդ երկու պետությունների կողմից, եւ այսօր, եթե ուշադրություն դարձնենք մի, այսպես, խոսքի, իրացի գեներալներից մեկը ցամաքային զորքերի համանատար Փակֆուրը, իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի, հայտարարել էր, որ Իրանը չի հանդուրժում իրական սահմանների եւ աշխարհակաղակական սահմանների փոփոխություն։ Իրական սահմանները հասկանալի է, ինչ նկատի ունի, աշխարհակաղակականն Իրանի շահերի հետաքրքրությունների գիրույթն է, եւ դրա եւ այդ ամենը տարածում են ընդհանուր միջև, այսպես, Թեկուսյունիքի մարզ եւ այլն, ավելի դեպի Նախիջևան, Սիրիա, Իրաք եւ այլն։ Այսինքն, կարող ենք արձանագրել, որ Իրանը հստակ փորձում է ասել, որ տարածաշրջանում ինքը շարունակում է մնալ կարևոր եւ ուժեղ խաղացող։ Իհարկե, եւ հենց այդպես էլ է, եւ այս վերջին դարձությունը հենց ցույց են տալիս, դա հապացուցում են այդ ամենը, եւ այստեղ իրադարձությունը բավական լարված է, եւ ցանկացած սխալ կողմերի կողմից կարող է հանգեցնել բախման ու միջև Իրանի եւ մնացյալ կողմերի, Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ, քանի որ այդ քանակի զորքերի կուտակումը սահմանին նման քանակի, այսպես, այսինքն բախման վտանգ եք դուք հստակ տեսնում։ Վտանգը դե բնականաբար կա, եթե զորքերը մոտեցնում են սահմանին, եթե զորքերն ամբողջովին բերվել են մարտական պատասխանատվության ամենաբարձր աստիճանի, այստեղ այլ բան հնարավոր չի պատկերացնել։ Բայց կարծում եմ կողմերից, մասնավորապես ադրբեջանական հանրապետությունը հասկանում է, ինչ է նշանակում Իրանի դեմ բախտնալ բախման, ինչ է նշանակում այդ ամենը, դա կարող է լինել նրա վերջը, եւ կփորձի հնարավորինս չգնալ այնպիսի քայլերի, որոնք ստիպեն գնալ բախման, այսպես ասեմ։ Տպավորություն է, թե Իրանի եւ Ադրբեջանի ղեկավարությունը հայտարություններով, զորավարության մասին խոսակցություններով, ցուցադրությամբ անթադ, այսպես, կծմծում են, հա, մեկը մյուսին, միչեվ երբ, ինչ հանգրվանով կարող է ավարտվել այս ամենը։ Շատ բարդ է ասել, թե ինչով կավարտվի այս ամենը, բայց պարզ է մի բան, որ ինչպես իրանական կողմից են հայտարարում, այն զորքերը, որոնք Իրանը բերել է սահմանին, դրանք հաստատ է դրանց մեծ մասը մնալու այնտեղ, եւ այլևս պետք գնալու միտումներ չունեն։ Այսինքն, բացեի բաց են հայտարարում այդ ամեն ինչի մասին, թե այդ պատրվակով։ Պաշտոնապես չէ, բայց տարբեր խողովակներով, փոստագիտական վարժով, լրատվական տարբեր հոսքերով, տարբեր գերատեսչություններին մոտ կողմ կանգնած աղբյուրներով
տեղեկատվական ռեսուրսներով այդ ամենի նոցին հաղորդվում է։ Լավ, այս ամեն ինչից Հայաստանի Հանրապետությունը, այս իրավիճակից, իրադրությունից, ինչ որ ինչպես կարող է օգտվել, այսպես ասած, կամ կարող է օգտվել, թե ոչ։ Հիմա եթե թեական խոսեմ, այո, Հայաստանի Հանրապետությունը կարող է օգտվել, որովհետև իվերջո Հայաստանի բնական դաշնակիցներից մեկը, Հայաստանի հարևան բարեկամ երկիրը Իրանը զորավարություններ է կանում, եւ այդ զորավարությունները օգուտ են Հայաստանի Հանրապետությանը, բխում են Հայաստանի Հանրապետության շահերից, որովհետև զորավարությունների ընթացքում հայտարարվում է, որ տարածքային ամբողջականությունը Իրանի Իսլամական Հանրապետության կարմիր գծերից մեկն է, Իրանի Իսլամական Հանրապետությունը չի հանդուրժում տարածաշրջանում տարածքային այսպես նկատումները, իսկ մենք գիտենք եւ այդպես էլ է, մի քանի ամիս հրականապես են լինում, որ ադրբեջանական ուժերը ներխուժել են մեր տարածք եւ մեր տարածքից դուրս չեն գալիս, խախտում են մեր տարածքային ամբողջականությունը, այսինքն այս հայտարարությունները դեմ են դրանց։ Այս զորավարությունների ընթացքում մենք տեսնում ենք որոշակի եզրաբանական այսպես փոփոխություններ Իրանի տեղեկատվական դաշտում, եթե նախկինում օրինակ Արցախից օկուպացված տարածքների մասին խոսում էին Ադրբեջան, նշում էին, որ դրանք ադրբեջանական հանրապետություն են, ապա այսօր որոշակի լրատվական ռեսուրսներում դրանք ներկայացնում են որպես Ղարաբաղ, Ղարաբաղի տարածքներ, ասում են, որ այն Ղարաբաղի տարածքը այցելել այսինչ պաշտոնյան ադրբեջանցի կամ այլ եվրոպացի պաշտոնյայի այցելել այդ Ղարաբաղի այս տարածքներ, այսինքն այս լարման ֆոնին դրանք դարձել են Ղարաբաղ եւ ոչ թե ներկայացնում են ադրբեջանական հանրապետություն, եւ մեր դիվանագիտական անձնակազմը կարող է օգտվել այս ամենից։ Բացի այդ, մենք կարող ենք տարբեր տեսակի ուժանդակություն ցույց տալ Իրանի Իսլամական Հանրապետությանը, քանի որ մեր շահերից է բխում թե տեղեկատվական դաշտում, թե այլ հատվածներում, որովհետեւ գրկում եմ, այս ամենը նաեւ կախարգելիչ այսպես միտում ունեն եւ նաեւ Գորիս Կապան ճանապարհի ադրբեջանական ագրեսիային են միտված, ադրբեջանա-թուրքական ագրեսիային, եւ եթե մի պետություն կատարում է զորավարություններ, որոնք միտված են կամ որոնք մեր թշնամիների դեմ են, ապա բնականաբար մենք այստեղ անելու շատ բան ունենք, քանի որ մեր շահերից էլ է բխում այդ ամենը։